Դե այս օլիմպիական խաղերին արդեն ավելի մեծ փորձ ունեմ, սա իմ երրորդ օլիմպիական խաղերն է, ավելի հանգիստ եմ մոտիվանում, ինձ լավ եմ զգում, թեթև վնասվածներ ունեի, հիմա ամեն ինչ լավ է, լավ մարզավիճակում եմ, եւ հույսով եմ, որ լավ եմ մասնակցելու։ Ամենակարևորը, որ այս վերջի հավաքների ժամանակ վնասվածներից հեռու մնանք, ճիշտ տրամադրվենք, ճիշտ մարզվենք, տարբերվում են նրանով, որ մի տարի ուշացումով դե անցկացվեն, իսկ մնացած ոչ էլ անով չեմ տարբերում, նույն օլիմպիական խաղերն են, ու նույն պայքարն է գնալու։ Դե եթե մի տարի առաջ անցկացվեր, ավելի լավ կլիներ, բայց այնպես չէ, որ մի տարին շատ մեծ ժամանակ է սպորտի մեջ ու շատ ինչ-որ մի բաներ կարող է փոխվել, որ որոշվա, որ մի տարի հետո է անցկացվելու, մի քիչ հիասթափություն կար, բայց դա բոլոր արդեն անցյալում են, նույն ձևի պատրաստվել ենք, որ այս տարի մասնակցեն։ Ծանր շրջան էր, գիտեք, այդ վիրուսներ է դվախ, մարզադարիչները փակ էին, հիմնականում բացօթյա մարզումներ էին կազմակերպում, փորձում էինք մարզավիճակում մնալ, բայց հետո ամեն ինչ կարգավորվեց, հիմա ամեն ինչ լավ է արդեն։ Երկար ժամանակ պատերազմի, թե ընտասքում, թե պատերազմից հետո չեն կարողանում կենտրոնանալ ու մարզվել, բայց փորձեցինք ու հաղթահարեցինք այդ ամեն ինչը, որովհետև գիտակցելով, որ առջևում կա կարևորագույն մրցաշարեր, ու մենք էլ մեր գործն ենք անելու այնտեղ, ու փորձելու ենք Հայաստանի պատիվը բարձր պահել։ Դե 18 թվականին այդ տարի շատ վնասվածներ ստացա, այդ վնասվածները շատ էին խանգարում մարզումներիս, բայց ինչ որ կա ապացուցելու, ես արդեն ապացուցը բրձել եմ, բայց միանշանակ այս օլիմպիական խաղերին գնում եմ, որ իմ անցած օլիմպիական խաղերի արդյունքը կրկնեմ։ Պիտի փորձենք միշտ առաջ գնալ, ոչ թե հետ, բայց թե էլ առաջ գնալու տեղ չկա, ուրեմն դի կրկնենք մեր արդյունքը։ Իմ համար բոլորն է մրցակիցներ են, օլիմպիական խաղերը դա այն մրցաշարն է, որ թույլ մարզիկներ չկան։ Եթե կենտրոնանաս մի մարզիկի վրա, ապա մյուսների հետ կարող է լավ չկարողանաս ոդե մարդել ու անակնկալներ կրացվի, դրա համար պետք է կենտրոնանալ բոլորի վրա։ Եթե առանձնացնենք 2-3 քաշային կարգեր, որտեղ ամենաուժեղներից մեկը հաստատ 97 կիլոգրամ քաշային կարգն է, որտեղ երևի մի 10-12 հատ լուրջ ճմիճներ կան, իրար հավասար կարելի ասել։ Բոլոր հնարավոր տիտղոսները նվաճել եմ մի քանի տարի առաջ, բայց կզգամ, որ էլի կարող եմ հաղթել, ի վիճակի եմ դրան, ու եթե հնարավոր է էլի հաղթել ու մեր երկրի պատիվը բարձր պահել, ինչու ոչ, դրա համար է նորից շարունակել եմ մարզվել։ Ես միշտ եմ փորձեիմ փորձով կիսվել ու օգուտ տալ մեր մյուս տղաներին, փորձում եմ շատ զրուցել իրենց հետ օլիմպիական խաղերի մասին, ու շատերի մոտ երևի բացի ինձանից մեր մյուս տղաներին առաջի օլիմպիական խաղերն է, ու իմ փորձով կիսվում եմ հետները, այն ինչ որ զգացել եմ առաջի օլիմպիական խաղերին, փորձում եմ իրանց բացադրել ու հասկացնել, որ չի կարելի շատ լարվել, շատ կենտրոնանալ, այլ մոտիվացեք ինչպես մյուս մրցաշարերին, չնայած դա շատ դժվար է, բայց փորձում եմ ինչ որ մի ձև օգուտ տալ։ Մարզադպրոցի կառուցումը արդեն երևի մի 20 օր է մեկնարկել է, հիմա հողային աշխատանքներն են կատարում, ու երևի 2-2.5 տարի հետո արդեն ամեն ինչ պատրաստ կլինի, եւ Գյումրի քաղաքը կունենա սպորտային մեծ համալիր։ Իհարկե մտածելու եմ ուրիշ գաղափարների, ուրիշ նպատակների մասին, բայց դեռ առջևում օլիմպիական խաղերն են, հիմա միայն օլիմպիական խաղերի մասին եմ մտածում, ու օլիմպիական խաղերից հետո երևի նոր պարս կլինի, դե հենց որ Ճապոնիայի կամ կոնկրետ հենց Տոկիոյի մասին ինձ մոտ խոսակցություններ է գնում, միանգամից պատկերացնում եմ օլիմպիական խաղերը ու ոսկե մեդալը։